Աշխատակազմին շատ չծանրաբեռնեք, ասեմ ինչ ասել։ Երկու խմբագիր ենք, նախկին կհասկանանք ինչ է։ Միքայել Մինասյանի դեմ անձնական բնույթի հոդվածներ չգրելու համար Հայփոստը պայմանագիր է կնքել Հայկական ժամանակի հետ, безվազվրատ թերթը ընդունելու։ Բայց մի բան ասեմ, էլի, լավ անում Նիկոլ Փաշինյանը։ Այդ խմբագիրով կհասկանան ինչ է, անվերադարձ, բայց լավ անում Նիկոլ Փաշինյանը։ Այն բոլոր նախկին պաշտոնյաները, որ ժամանակին իրանց դեմ չգրելու համար խելոք, խելոք համաձայնվել են Նիկոլ Փաշինյանի հետ ու այսօր ձեն չեն հանում, հազար տեսակ պատճառով, դրա համար էլ կարողանում ասեն ծրարներից խոսա։ Բայց ասածս դա չի։ Գիտեք, ստեղ կարաք, այդ մինչև ելույթ էիք ունենում հայ առաքելական եկեղեցու մաքրության, այդ հոդվածը չէիք կարդացել։ 20-ական թվականներ, բոլշևիկները աղանդավորական շարժում են սարքում, որպեսզի եկեղեցին մաքրել, զտել, դարձնել իսկական քրիստոնեական տաճարներ, որտեղից ամեն, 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 սիրուն, սիրուն բառեր։ Տիկին Արփինե Սարգսյան ջան, իրար հետ լավ աշխատանքային հարաբերություն ունենք։ Այստեղ որ այդ հեզասահ ելույթ եք ունենում, դեկտեմբերի 25-ից մի քանի հատ հարց եմ ուղարկել ներքին գործերի նախարարություն։ Հարցրել եմ, թե այդ ոստիկանները, քրեական ոստիկանության բարձրաստիճան ոստիկան, օրինակ Արտուր Զաքարյան, ինչ գործ ուներ եպիսկոպոսների ուղեկցելու գործով, թե քրեական գործ է։ Դուք կարաք շատ սիրուն խոսաք, կարաք շատ սիրուն խոսեք, ժողովուրդ, բայց ամբողջ երկրով տեռոր է ենթարկում Նիկոլ Փաշինյան, ոստիկանություն, ԱԱԾ, հասել են այնտեղ, որ երեկ Մասյացոցն թեմի տեր հայրը ստիպված է հայտարարություն արել, այսօր նորից ասել է, որ արտաքին ճնշման ազդեցության տակ եմ արել հայտարարություն։ Ինչքան է սիրուն խոսեք, վաղը այդ ամեն ինչը պարզվելու է, ամբողջ ԱԱԾ-ն դուք զբաղացրել եք եկեղեցի դեմ պայքարով, ինչքան էլ Հարցին կպատասխանի պարոն Մանուկյան։ Պարոն Մանուկյան, անջատած է հարցախոսը։ Հարցին կպատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Շնորհակալ եմ պարոն Մանուկյան հարցի համար։ Այդ որ ասում եք безվազվրատ թերթը վերցրել են, նախ Հայաստանի Հանրապետությունում եղել է թերթի վաճառքի 1-2 համակարգ, այսինքն դու կամ պետք է վաճառեիր, կամ չպետք է, ընդ որում օրենքով պարտավորություն են ունեցել, որ պետք է վաճառեն։ Հիմա ես ասեմ, գնացեք հաշվապահությունով հանեք, թե այդ ընկերությունները Հայկական ժամանակ թերթը безվազվրատ վաճառելու արդյունքում ինչքան շահույթ են ստացել։ Շահույթ են ստացել։ Շահույթ, որովհետև Հայկական ժամանակ թերթը եղել է պահանջված ապրանք, կոմերցիոն պայմանագիր է։ Այդ միշիկը, եթե դա այդ Հայփոստի հետևում միշիկն ա եղել, ուրեմն ոչ թե իրանք են մեզ փող տվել, ես եմ իրանց փող տվել։ Այսինքն իրանց հնարավորություն եմ տվել, որ մեր արտադրած որակյալ ապրանքը վաճառեն եւ խեղճերը 2 կոպեկ ստանան, որ դուք կապ չունեք, որովհետեւ ձեր տպած թերթը ոնց որ մնացել է պահեստներում, նենց էլ դուք պարզ է որ կապ չունեք, որովհետեւ դուք պիտի դուք Բայց տեղից մի 90-ականներից հետո կոնկրետ ձեր խմբագրած թերթից օրը 30 հատ կարող է կամ վաճառվեր կամ չվաճառվեր։ Իհարկե դուք կապ չունեք։ Դուք ոչ մի բանի հետ կապ չունեք։ Պարոն Եղոյան։ Ինչ վերաբերվում է մնացածին, ինչ վերաբերվում է մնացածին, Հայաստանի Հանրապետությունը ինքը իրան պաշտպանելու է օտար երկրյա ԿԳԲ-ի գործակալներից եւ այդ օտարերկրյա ազդեցության գործակալներից։ Անկախ նրանից իրանք քաղաքական գործչի փողկապի տակ են թաքնված, թե հոգեվոր ծառայողի վեղարի տակ են թաքնված։ Հայաստանի Հանրապետությունը իրան պաշտպանելու է։ Հայաստանի Հանրապետությունը ինքը իրան պաշտպանելու է։ Հայաստանի Հանրապետության ժողովուրդը իր պետությանը պաշտպանելու է։ Հայաստանի պետությունը իր ժողովրդին պաշտպանելու է։ Թռնեք վերև, իջնեք ցած, ինչ անեք, դա անխուսափելի բան է։ Սա պետություն է, չի կարող այլ կերպ լինի։ Սա պետություն է։ Եվ պետությունը իր դերում ա լինելու։ Մե բա ինչի՞ չեք ասում։ 2018-ից մեզ ժողովուրդը շշի է սարում, հեր թավիշ, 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 թավիշ։ 2021-ին մեզ տվել է պողպատյա մանդատ եւ մենք հնարավորինս փափուկ ձևով, մաքսիմալ փափուկ ձևով այդ պողպատյա մանդատը կիրառում ենք, էդ ում ենք բան ցույց տալիս։ Այդ մանդատը մենք ժողովրդից ստացել ենք եւ ժողովուրդը էլ մի բան էլ դժգոհ է, որ մենք բավարար կոշտությամբ չենք օգտագործում այդ մանդատը եւ ոչինչ, մենք էլ ժողովրդին ասում ենք ժողովուրդ ջան, այդտեղ էլ ենք ասում, այս պետությունն է։ Պետությունը չենք կարող, ամեն ինչ պետք է լինի պետական տրամաբանության շրջանակներում։ Ինչ վերաբերում է, եթե տենց հայտարարություն է հնչել, թող այդ ընկերությունները իրանց այդ ժամանակների մի միավոր հայկական ժամանակ թերթից ինչքան բան են ստացել, շահույթ։ Մի միավոր թերթի վաճառքից 30 դրամ մենք տվել ենք իրանց։ Մի միավոր թերթի վաճառքից։ Արձագանք։ Ախր իզուր չեմ ասում եմ, որ աղանդավորական շարժումը։ Էս էլ բոլշևիկների ազատ եկեղեցի աղանդավորական շարժման 12 կետանոց ծրագրի հետևյալ կետը, որ դուրս պետքա դրվեն եկեղեցում այս կամ այն կուսակցության կամ այս պետության, այս կամ այն պետության ձեռքին խաղալիք դառնալով վերածնվող խորհրդային Հայաստանի դեմ են գործում դավաճանաբար։ Լսեք, ես ինչի մասին եմ ասում։ Ասում է ԱԱՑ, ներքին գործերի նախարարություն, ոստիկանություն, սարքել եք բռնության միջոց, ԱԱՑ օպերը ինչ գործ ունի քահանայի հետ բացատրական աշխատանք տանի, այն հավաքագրման, ասես մենակ բանա, արտաքին ազդեցության գործակալներ, քրեական գործ հարուցեք, մի հատ կեղծ տեղեկանք, ԱԱՑ ինչ չունեք սարքել, իմ ասած է դա, ինչ վերաբերվում է թերթ վաճառելուն, որ Նիկոլ Փաշինյանը շատ փոքր դպրոցական է, Դաշնակցության երկիրը 60 հազարով էր տպվում, 5 հազարով չէր տպվում։ Հա, ճիշտ է, լույս չկար, լույս չկար տպվում էր, հետո լույսերը տվին, դա դադարեց։ Ինչ կա։ Ինչ վերաբերվում է ԱԱՑ օպերլիազորին, ԱԱՑ օպերլիազորը պարտավոր է այդ թվում հակահետախուզական պրոֆիլակտիկ աշխատանքներ անել, այդ թվում հոգևորականների հետ։ Եվ մենք այդ ուղղությամբ շատ ակտիվացրել ենք հակահետախուզական պրոֆիլակտիկ աշխատանքները, որ เป զի այդ թվում մեր հոգևորականներին, ովքեր հայտնվել են մեր գնահատմամբ օտարերկրյա հատուկ ծառայությունների տեսադաշտում, որ เป զի մենք նրանց խորհրդատվություն տանք, որ เป զի նրանք չհավաքագրվեն, իսկ եթե հավաքագրվել են, վերահավաքագրվեն։ Շնորհակալություն։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։